դեր ասել են, որ եթե Արամ Զարանի Սարգսյանը լինի ԵԿՄ նախագահ, ապա կարծես դարձյալ կլինի քաղաքական, նորի քաղաքական գործընթացների մեջ կներգրավվի։ Ո՞նց է կարծականքում այդ։ Շատ շնորհակալություն հարցի համար, շատ շնորհակալություն։ Հիմա ձեզ ասեմ, ուրեմն ես կարևոր բան եմ ասում, խնդրում եմ նաև թող մեր օպերատորները լսեն, որտեղ քաղաքական իմ դիտարկմամբ կարևոր բան եմ ասում։ Սա իմ կարծիքն է եւ իմ դիտարկումն է։ Եթե որովիցե մեկը մտածում է, որ առաջիկա խորհրդարանական ընտրությունները լինելու են գաղափարի եւ կուսակցության ընտրություններ, իմ խորին համոզման չարաչար սխալվում է։ Ես կարծում եմ, որ առաջիկա խորհրդարանական ընտրությունները լինելու են կերպարի ընտրություններ, Նիկոլ Փաշինյան կերպարի ընտրություն։ Այնքան է կայացել վարչապետը, որ գնալու է ուղությամբ։ Ու այդ Նիկոլ Փաշինյան կերպարի ընտրության, մեծամասնության ընտրության արդյունքում, համարվելով Արամ Զավենի Սարգսյանը դաշնքի անդամ, հա, ինքը ունենալու է նորից իշխանություն։ Իսկ եթե ամենահզոր տղան, ով չգիտեմ, պատերազմ է անցել, կամ կռվել է, կամ վիրավորվել է, կամ հերոսացել է, այսօր եւ երեք եւ ապագայում է հնարավորություն ունենա ԵԿՄ նախագահ եւ չունենա իշխանության հովանավորչությունը, ուրեմն հավատացեք ինձ, այս կազմակերպությունը պետք չէ որ մտածել լուծարել, ինքը շատ կար ժամանակ հետո ինքնա լուծարվի։ Սա այդպես։ Իսկ ինչ վերաբերում է ձեր կոնկրետ հարցին, որը սա ածանցյալ է, ասեցի, որ հիմա ասեմ կոնկրետ հարցը։ Իհարկե երկրապահը պետականամետ կազմակերպություն է, հասարակական կազմակերպություն, բայց երկրապահի ցանկացած անդամ ազատ է իր ընտրության մեջ լինելու այլ հասարակական կազմակերպության անդամ կամ քաղաքական միավորի անդամ։ Եվ որևիցե անգամ չի եղել դեպք, որ երկրապահը ինքը որոշում կայացնի եւ այդ որոշումը այսպես հաստատակամ ընտրություններին է խոսքս վերաբերում։ Երկրապահի անդամները գնան ու ձայն տան այն որոշմանը, ում որոշել է երկրապահ ընդունեք վարչությունը։ Երկրապահ ցանկացած տղա ազատ է իր ընտրությունների մեջ, ինքներ կարող է ինչ-որ տեղ լինել ինչ-որ կուսակցության անդամ եւ ազատորեն գնա այդ կուսակցությանը ձայն տալու։ Այնպես որ դա նա որպես այդպես մարդկային տեսանկյունից եմ ասում, իսկ ընդհանրապես ասած, քանի որ իր ելույթում նաեւ Արամ Զավենի Սարգսյանը, այս որ ասեցի վերջ ելույթում, ասեց, որ իրականում ապա քաղաքականացված պետք է լինի երկրապահը, եւ ես անելու եմ ամեն ինչ, որպեսզի երկրապահը ապա քաղաքականացած լինի, սա ուրեմն 100%-ով այդպես է լինելու։ Ինչու՞, ասեմ ինչու, այն նախաբանը, որ ասեցի, որտեղ խնդիր չկա այսօր բերել երկրապահին, ուրեմն ամբողջության մեջ մցնել ընտրությունների կամ ընտրաշավի մեջ հատուկ հանձնարարության տանել, կողմնորոշել օրգանիզացիան գնալ, ձայն տալ, այդ խնդիրը չկա։ Ես ասեցի, այս ընտրությունները կտեսնեք, երբ դուք այդպես չեք մտածում, դուխով էլ մտածեք, էլի, քայլ ենք անելու, գնանք առաջ և ընտրենք կերպարին, ճիշտ է։